Ձեր կարծիքով ինչու է Աննա Հակոբյանը հիշել, որ ինքն այլևս առաջին տիկին չէ։ Դե որովհետև այդ մարդու հետ չի ուզում ապրի, ասել է։ Ինչ է հիշեցնում։ Դե հիշեցնում է, որ ժողովուրդը լրիվ հասկանան, որ այլևս հոգնել եմ իր հետ ապրելուց։ Այդ մեկ, երկրորդը։ Սպասի, լավ, դրա հետ գործ չունեմ, սպասի։ Այդ առաջինը, երկրորդը։ Կուզենայի մի հատ հայ ժողովրդի կանայք մի հատ իրանց էս պրազդնիկը թող երկար կյանք ունենան, թող շնորհավոր լինի։ Երկրորդն էլ մի հատ որևէ մի կին ասի՝ շնորհակալ եմ, պարոն Ռոբերտ Քոչարյան։ Մի օր այլ էլ ամբողջ սովետական վախտերքով հիմա, իսկ հիմա միամյա։ Այնց որ հասկանում են մարդիկ, ինչ ա կատարվում, ոնց ա, շատ լավ է էլի։ Բայց այսօր սաղ այդ իմ քայլականներին չգիտես, բայց ես անձամբ 18 թվից, որ Փաշինյանն ասեց Նելսոն Մանդելյան 20 տարի նստեց, եկավ երկիրը ծաղկացրեց, այն օրվանից ես դեմ եմ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին։